Տատն է Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնի նոր ներկայացման գլխավոր հերոսը, որի միակ ցանկությունն ու զբաղմունքը ուտելն է, Բորիս Պեպանյանն առաջին անգամ կնոջ կերպարում է։ 100 տարեկան պարավի դեր։ Շատ ուժեղ պլան ներկայացում է, ճիշտ է կենցաղային էինք, բայց մեջը քաղաքականություն կա։ Ուշադիր լսում ես, նրա ենթատեքստերը լրիվ այլ են, և այս տատիկի կերպարը, ես հիմա ներեցեք ոչ գրիմով եմ, ոչ պարիկով, պարզապես փորձ է գնում հիմա։ Դերի առաջարկը զարմացրել է դերասանին, սկզբում ցանկացել է մերժել, բայց այժմ լսում է դրական կարծիքներ։ Հույս ունի, որ հանդիսատեսն էլ կգնահատի։ Տատը մեկ գործողությամբ տրագիկոմեդիա է, ստեղծագործության հեղինակը Ռոբերտո Կոսան է, ներկայացման բեմադրիչը Ռուզան Խաչատրյանը։ Ներկայացման ամբողջ ընթացքում տատի բերանն անընդհատ շարժվում է։ Բոլորը տանջվում են, բայց գումարը չի բավարարում նրա կարիքները հոգալու համար, իսկ նա երջանիկ է, երբ ուտելու բան կա։ Ծաղիկներ են բերում, սա ծաղիկն է սկսում ուտելը, սովազ է բան չկարտան ուտելու և այս որդին իր ինֆարկտ է խփում մեռնում է, աղջիկը թույնը ես խմում եմ ինչ չի ազդում, աղջիկը խմում է մեռնում է, թոռնիկս ինքնասպանելին, իմ պատճառով ամբողջ մի այլանդակություն է սա կերպար չի, ես ինքս ատում եմ այս կերպարը։ Մարգարիտ Խաչատրյանը ընտանիքի հորաքրոջ դերում է։ Համեստ, հավատացյալ, մաքրեմաքուր և պիտի ասեմ, որ այսպես ճակերտավոր իհարկե խիղճն է այս ընտանիքի, նվիրումն է այս ընտանիքի։ Վաստակ ունեցող դերասանները գոհ են երիտասարդ բեմադրիչի հետ աշխատանքից, նշում են, որ ներկայացումը շատերին կօգնի տեսնել իրականությունը։ Հասկանալ, որ ագահությունը չարիք է, իսկ տատի կերպարը դա ագահու, ագահության կեղեքի չի, կգան կնայինք ասեն, բայց ինչ լավ տատիկ է, չեմ մանրամասնում, բայց հետո հասկանան, որ սա տատիկ չէ, սա թաքնված սիմվոլիկա է ագահության։ Իշխան Ղարիբյանը տան միակ աշխատողն է, տատի ավագ թոռն է։ Գիշեր-ցերեկ աշխատում է, խանութ ունի, չգիտեմ, ամեն ինչ փորձում է անել, որպեսզի տատի ախորժակը փորձի փակել, բայց բնականաբար չի ստացվում, տատը, ինչպես ինձ կերպարն ասում, նա մեզ լափում է ու խժռում։ Դերասանը վստահ է, որ յուրաքանչյուրը այս ներկայացման մեջ կտեսնի իրեն, հարևանին կամ ծանոթին։ Ներկայացման մեջ չկա դրական կերպար։ Բոլորն էլ յուրովի հանցակից են, բոլորն էլ յուրովի առաջին հայացքից կարծում թե անմեղ են։ Կարելի է նաև այն եզրահանգմանը գալ, որ հենց ժողովուրդը հենց ընտանիքն է ծնում իր մեջի տատերին։ Տատը ներկայացումն արդեն Պարոնյանի թատրոնի խաղացանկում է։ Անի Ավագյան, Ժիրայր Հաբեթյան, լուրեր։